Անցյալ Կանադայում Հայաստանի նորանշանակ դեսպան Անահիտ Հարությունյանն Օտավայում հյուրընկալել է հայ համայնքի ներկայացուցիչների պատվիրակությանը։ Պատվիրակներին առաջնորդում էր Կանադահայոց թեմի առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը։ Աբգար Սրբազանը համայնքի և պատվիրակության անունից շնորհավորեց և բարիգալուստ մաղթեց Տիկին Հարությունյանին, փոխանցելով իր օրհնություններն ու մաղթանքները, նաև հայտնելով կանադահայոց զորակցությունը հայրենիքին և Սուրբեջ միածնին։ Տիկին դեսպանը ուրախություն հայտնեց, որ հայրենիքից այդքան հեռու երկրում հայախոս և կազմավորված գաղութ կա։ Անահիտ Հարությունյանը համայնքի ներկայացուցիչներին պատմեց նոր անելիքների, ծրագրերի և համայնքային ու թեմական բոլոր կառույցների հետ սերտորեն համագործակցելու պատրաստակամության մասին։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական Կյանք։